Գունավոր փուչիկներով, մեծ ծավալով սննդամթերքով ու լիքը նվերներով ֆլայ կազմակերպությունը հերթական տունայցը կատարեց Շահառուներից Գայանեի տուն։ Ինչպես խոստացել էր, նախորդ այցին ընդամենը օրեր անց տեղ է հասնում ֆլայի օգնությունը։ Սնունդ, հագուստ, տնային պարագաներ ու խնամքի միջոցներ։ Ֆլայը հոգացել է, որ ընտանիքը ամիսներ շարունակ չմտածի սնվելու և հագնելու մասին։ Գայանեի 3 անչափահաս երեխաները սեպտեմբերին դպրոց են գնալու, սակայն փոքրիկները ոչ շորեր, ոչ էլ գրենական պիտույքներ ունեին։ Ֆլայը հոգաց, որ նրանք նոր շորերով, պայուսակներով ու բարձր տրամադրությամբ սեպտեմբերին դպրոց գնան։ Սպասում ենք, այս սեպտեմբերի 1-ին գալի, մտածում ենք, որ ինչ պիտի լինի երեխաների համար, որ վարձով ենք մնում, չէի հասցնի, անցած տարվա շորերով պիտի ուղարկի, եթե ֆլայը չօգներ մեզ, բայց շնորհակալ եմ ֆլայից, որ օգնեց իմ երեխաներին հագուստի թե սնունդի հարցում։ Բոլոր երեխաներից պակաս չեմ լինի, Եվ կունենամ դպրոցական շորեր, որ հագնեմ գնամ դպրոց։ Ես շատ ուրախ եմ, որ մենք շորենք, որ սեպտեմբերին միակնենք ու գնանք դպրոց։ Սնունդն ու տնտեսական պարագաներն էլ հնարավորություն կընձեռեն տանտիկ նոչը խնայողություններ կատարել ու փորձել այդ գումարով այլ հոգսեր հոգալ։ Գումար կխնայենք, մի քիչ բարձը չենք ուշացնի, չնայած ժամանակատվել, որ մենք դուրս գանք, բայց թե կարողանամ գոնե չնչին չափով հուսանքի վարձի մի 3 ամիս յոլա կգնանք սնունդով։ Հույսներս կդրեցին, որ ես հույսս կդրեցի, որ կվերադառնան,
քանի որ շատ են եկել նկարել եւ չեն վերադրացել։ Մենք ուրիշ դեն չենք սպասում, բայց այսօր ֆլայը վերադարձա եւ վերս մեջ շատ ակնկալներ եւ ես շատ շնորհակալ եմ ֆլայի ընկերությանից, բարեր մարդկանցից, որ մեզ նման մարդկանց օգնում են, եւ ես շատ ուրախ եմ, որ քուրիկներս ունեն արդեն գնալու, քուրիկս էլ այդ փոքրիկն էլ գնալ դասի, եւ նրանք ունեն շորեր, մայրիկիս համար շատ դժվար էր գնելը, եթե մեր հետևի չեն գոռակում ժսս, քանի որ մենք էլ ունենք արդեն հագուստ, եւ նորմալ մարդկանց պես կարող են գնալ դասի։ Thank you, Fly!